Դերասան Ալեքսանդր Բաբասյանը գրեթե ամեն օր որդու հետ հրապարակում է անում։ Չնայած իր և Լիլիթ Բաբասյանի ամուսնալուծությանը, նա մասնակցում է որդու դաստիարակությանը գրեթե ամեն օր հանդիպելով տղային։ Այս անգամ նա իր և որդու լուսանկարին կից գրել է հետևյալը. Իմ ամեն ինչ։ Հավելենք նաև, որ ավելի վաղ Ալեքսանդրն ասել էր, որ չնայած նախկին կինը սիրելի ունի, սակայն որդու կյանքում ինքը շարունակում է մնալ միակ տղամարդը։ Այս մասին խոսել էր Star News-ի հետ։ Նշենք, որ ներկայումս Լիլիթը ակնարկում է, որ բաժանվել է սիրելից։ Հիշեցնենք, որ ամիսներ առաջ Third.fm Life in Life from հաղորդման շրջանակներում առաջին անգամ խոսել էր իր և Ալեքսանդրի ամուսնալուծության և դրա պատճառների մասին։ Ըստ Լիլիթի, այդ շրջանում ինքն այլ մարդ էր, միշտ լարված և դեպրեսիվ էր։ Լիլիթի խոսքով մանր և մեծ պատճառներ շատ կային, սակայն գլխավորն այն էր, որ տվյալ մարդը չէր սիրում իր հոգին, ինչն էլ բերում էր իր եսի ինքնաոչնչացմանը։ Լիլիթը նաև խոստովանել է, որ Ալեքսանդրը իրեն բազմիցս դավաճանել է, սկզբում մտածում էի խնդիրը քո մեջի արտաքին, կենցաղի հետ կապված ինչ-որ մի բան շատ ուշադրություն չես հատկացրել, հետո հասկանում ես, գուցե պատճառ չկա։ Այդ մարդը ոչ թե վատն է կամ լավը, այլ ուղղակի այդպիսին է։ Նա նախընտրեց մի ծառ, որի վրա շատ պտուղներ կան, սակայն որոնք փտած են։ Նա չնախընտրեց թուփ, որի վրա մեկ պտուղ կա, սակայն լավը և հասածը։ Նրա կողքին շատ կանայք կարող են լինել, սակայն այնպիսին, ինչպիսին ես եմ, չի լինի, նշել է Լիլիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։